Μόταρι. Άρα, δου ինձ մարդասպան ես համարում, բայց ասեմ քեզ, որ ես մարդասպան չեմ. Գիտես, պապ, հազվագյուտ դեպքերում ա լինում, երբ մարդասպանները խոստովանում են, որ իրենք մարդասպան են. Այդ խոսքերի համար ես քեզնից կարող էի հավերժ խռովել. Իսկ ես պատրաստ էի ինձ համար կարևոր շատ ու շատ բաներ զոհաբերել, միայն թե ես ամենը ճշմարտություն չլիներ, միայն թե դու կապ չունեն այր բալայանների մոր մահվան հետ։ Ես կապ չունեմ բալայանների մոր մահվան հետ, այդպես էլ կա։ Այսքան ժամանակ ոնց ես ապրել, ընկերոջդ մոր արյունը ձեռքերիդ, ոնց ես նայել այդ մարդկանց աչքերին, կենացներ ու բարեմաղթանքներ ասել, այնինչ դու ես նրանց թշնամին, չէ, թշնամին մեղմա ասված։ Գիտես ինչքան նվատա, երբ դիմացինդ քեզ վերևից է նայում, ակնհայտ ցույց է տալիս քո իր անհավասարությունը։ Ուզես թե չուզես, մեջդ բարկությունը առաջանում։ Ուզում ես իր հետ հավասարը հավասարի պես խոսել, բայց ոչ մի կերպ չի ստացվում։ Ու դու վերջապես կտարեն աստիճանը, որ կարողանա իր հավասարվել Բալայանին։ Այդ աստիճանը նրա տուն մտնելն ու թալանելն էր։ Չէ, ես ու Ֆիլիպը Բալայանների մոր սպանության հետ կապ չունենք, դա դժբախտ պատահար էր։ Հիմա դու կատարվածը կարող ես ներկայացնել ոնց ցանկանաս, բայց ես քեզ չեմ հավատա ու չեմ հասկանա քեզ, պապ, ինչպես նաև չեմ կարող հասկանալ, թե ոնց կարող էիր մտնել մոտ ընկերոջդ ու թալանել։ Եթե գոնե մի օր իմ կյանքով ապրեիր, կհասկանայիր։ Կյանքը կապ չունի մարդու վատ տեսակի հետ, պապ, կյանքը կարող ա մարդուն փոխել, բայց ոչ դրդել գողության ու մարդասպանության։ Մի քննադատ իր հորդ, ծնողին չի կարելի քննադատել։ Քանի անգամ ես Սպարտակին ու նրա ընտանիքին հարված հասցրել, հարթարացել ես, թե իբր նրանք արժանի են դրան, բայց մի անգամ գոնե կանգ չես առել են հարցի առաջ, դու արժանի ես են ազատությանը, որը հիմա ունես։ Ես ոչ ձեռքերդ եմ կապել, ոչ էլ բերանդ եմ փակել, կարող ես գնալ ոստիկանություն, բողոքել ու ասել, որ հայրդ ազատության իրավունք չունի։ Դու շատ լավ գիտես, որ ես դա չեմ կարող անել։ Ինչի՞, մեղադրանքներիդ մեջ համոզված չես։ Պապ, քո հայացքում անգամ զղջում չկա։ Ես եկեղեցի չեմ եկել, որ մեղքերս խոստովանեմ ու դու էլ նրանց քավություն տաս։ Քաջի մանալով, որ քո ու Բալայանի միջև արյուն կաթափված, ինչի թույլ տվեցիր, որ իմ ու Սպարտակի հարաբերությունները այսքան զարգանան։ Դուք սիրում էիք իրար, հիմա անցյալը ետ բերել այլևս հնարավոր չի։ Ամեն խոսքիցդ հետո ավելի ու ավելի եմ համոզվում, որ դու անուղելի ես։ Այս հանդիպումը անիմաստ էր։ Մորդ ասել է իր, որ մարդասպան հայր չես ուզում ունենալ։ Ասացս հաստատում եմ, չեմ ցանկանում մարդասպան հայր ունենալ։ Ես քեզ համար մարդասպան եմ։ Միայն ինձ համար չէ, բոլորի, իմ հայրը
մարդասպան ու անխիղճ մարդը, որին ես չեմ ցանկանում ճանաչել։ Միայն խոսքերով չի, Արունը ջուր չի դառնա, խոսքերով մեր կապը չես ճնջի։ Ես էլ հենց դա եմ ասում, որ Արյունը ջուր չի դառնում, երբ Բալայանները իմանան, թե իրենց մայրը ինչ ձևով ա մահացել, այդ ժամանակ ինձ որպես մարդասպանի աղջիկ դուրս կշպրտեն իրենց կյանքից, ու չեմ ուզում մտածել, թե ինչ կլինի Բալայան Բեկ-Նազարյան սերնդի հետ։ Պապ, եթե մի փոքր խիղճ ունես, գոնե Մաքսին վերադարձրու, գոնե այդ ձևով մեղքերդ քավիր։ Ինձ համար մեղսավորը Յուրիկն է, ես ոչ մի մեղք չունեմ։ Եթե ուզում ես, որ քեզ տանից դուրս չհանեն, ասա, որ Բալայանների մորը ես եմ սպանել։